Ուզում եմ հատուկ ուշադրություն դարձնենք 0-ից 1 տարեկան երեխաների խնամքի ժամանակ ծնողների կողմից թույլ տված խալներին։ Մենք չենք կարող կանխատեսել այն առաջին շարժումը, որը կարող է անել երեխան, և դա վտանգավոր լինի նրա համար։ Երկրորդ վտանգը, որը կարող է սպառնալ մեր փոքրիկներին, դա վտանգավոր խաղերն են, որոնք կազմակերպում են մեծահասակները։ Նրանք իրենց քցում են, թրցնում են և հաճախ կարող են տրավմայի ենթարկել մեր փոքրիկներին։ Ուստի 0-ից 1 տարեկան երեխաների հետ մենք պետք է լինենք շատ զգուշ։ Եվ եթե ունեցել ենք հարված, անպայման պետք է դիմենք մասնագետի, չմոռանալով կատարել առաջին օգնության քայլերը։ Վնասված մասը պետք է սառեցնել։ Սառեցնել կարող ենք սառը թրչոցով կամ սառցապարկով։ Սառցապարկի և մաշկի միջև անպայման պետք է դնենք կորցրածք, քանի որ ցածր ջերմաստիճանի ազդեցությունից նույնպես կարող ենք ունենալ մաշկի վնասումներ։ Անգամ եթե մեզ թվում է, որ վտանգ տան նշան է, 0-ից 1 տարեկան երեխաների պարագայում մասնագետի խորհրդատվությունը ուղղակի պարտադիր է, որովհետև մենք չենք կարող կանխատեսել, թե այդ վնասումից ինչ փոփոխություններ են տեղ ունեցել նրա գլխուղեղում և ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Փակ վնասվածքի դեպքում առաջին օգնության քայլերը. Սառեցնել վնասված հատվածը սառը թրչոցով կամ սառցապարկով։ Սառցապարկով սառեցնելու դեպքում մաշկի և սառցապարկի միջև որևէ գործվածք դնել։ Խորհրդակցել մասնագետի հետ։